Խոշոր ավտովթարներու մարզում առավոտյան ժամը 9-ի սահմաններում դեռևս չբացահայտված հանգամանքներում Ford-ի կարդ մագնիսի ավտոմեքենան դուրս է եկել M8-ի պետական նշանակության ավտոճանապարհի երթևեկելի հատվածից, բախվել էլեկտրասյանն ու մոտ 70 մետր գլորվել ու հայտնվել Շահումյան գյուղի տներից մեկի բակում։ Տուժածներին տեղի ուժերով դուրս են բերել ավտոմեքենայից և հոսպիտալացրել, երկու վիրավորն էլ զինվորականներ են։ Նրանցից մեկը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն, կողերի կոտրվածք, ողնաշարի կոտրվածքի կասկածով 26-ամյա կապիտան Տանն անմիջապես տեղափոխվել է վերակենդանացման բաժանմունք, որտեղ ձեռնարկվել են բոլոր միջոցառումները տուժածի վիճակը կայունացնելու համար։ Առաջիկայում, սակայն, վերջինս կտեղափոխվի Երևան ողնաշարի հետ կապված վնասվածքը համակարճային տոմոգրաֆիայով հստակեցնելու և հետագա բուժումը մասնագիտացված կենտրոնում շարունակելու համար։ Մյուս տուժածը տեղափոխվել է զինվորական հոսպիտալ։